Քաղաքամայր Երևանը ցուցաբերվող հոգատարության ու սիրո արդյունքում բնակիչների համար օր-օրի ավելի գեղեցիկ ու հարմարավետ է դառնում։ Սա ըստ էության հենց Երևանի քաղաքապետի ցանկությունն է։ Երևանը բնակիչների համար պետք է լինի հարմարավետ, կանաչ ու բարեկարգ, ապահով ու անվտանգ քաղաք։ Նոր շունչ ու վարգույներ են ստանում Երևանյան բակերը։ Անխնամ տարածքների փոխարեն այսօր արդեն ժամանակակից խաղային ատրակցիոններով, զրուցարաններով ու հարմարավետ նստարաններով կահավորված կանաչապատ ու ծաղկապատ գիշերային լուսավորությամբ ապահովված բակեր են։ Շատ ուրախալի է, որ օրեցօր մեր բակը բարելավում է, օրեցօր նոր կարուսելներ ընդունում երեխաների համար, շատ հաճելի ժամանց է և մեր համար շատ ուրախալի է, որ մենք մեր երեխաներին չենք տանում հաղթանակի զբոսայգի, ուրիշ բուրակներ, այն մեր բուրակում երեխաները շատ հաճույքով զբոսնում են, խաղում են։ Բարեկարգ բակը դա ամենակարևոր հարցերից մեկն է բնակիչների դաստիարակության, երեխաների մեջ մատաղ սերնդի դաստիարակության հարցում, որովհետև բարեկարգ թաղամասը, բարեկեցիկ կյանքը արդեն ինստինքյան երեխայի մեջ դաստիարակում է բարեկեցիկ ապրելու, գեղեցիկ ապրելու գաղափարը։ Բակային նստարանները, որ հիմա կառուցված են, շատ մեծ ոգևորություն առաջացնում բնակիչների մոտ։ Երկար ժամանակ այդտեղ ոչ մի բան չի եղել։ Այս տարածքը եղել է ավազակ։ Եվ երեխաները ուղղակի փոշոտում էին ոտից գնում։ Իսկ հիմա շատ գեղեցիկ բան է կազմակերպված։ Խանայքեր Զեյթուն վարչական շրջանում հարմարավետ բակերից բացի բնակչության ժամանցի հաճելի վայր են դարձել նաև զբոսայգիներն ու ուրակները, ուր հարմարավետ պայմաններ են ապահովված բոլոր տարիքային խմբերի համար։ Երևանը բարեկարգելու և կանաչապատելու գործում իրենց ակտիվ մասնակցությունը պետք է ունենան նաև տնտեսվարողները, և սա ոչ թե կոչ է կամ խնդրանք, այլ պարտադիր պայման, պայմանագրային պարտավորություն, որը պարտավոր է հարգել յուրաքանչյուր տնտեսվարող։ Ու այդպիսիք կան, օրինակ Դավիթ Անհաղթի Պուրակի վարձակալի հետևողական աշխատանքի արդյունքում այս վայրը շատերի համար դարձել է անփոխարինելի յուրօրինակ հանգստավայր։ Աշխուժ առօրյայով ու ժպտադեմ մանուկների անհոգ խաղով լեցուն բակերը ևս փաստում են, որ Երևանում օրն ուրախ է անցնում նաև փոքրիկների համար։ Մենք միշտ այստեղ գալի խաղում ենք, ուրախանում ենք։ Գալիս են, ծաղում են, ուրախանում են։ Այստեղ մեր ժամանցը շատ ուրախ է։ Մեր բոլքում մի ծաղ վերխոտ եմ Քաղաքապետի աշխատանքային շրջայցերը վարչական շրջաններ շարունակվում են։ Կարեն Ղարաբեդյանն այս անգամ հետևել է Քանաքեր Զեյթունում իրականացվող բարեկարգման ու կանաչապատման աշխատանքների ընթացքին, նախատեսվող ծրագրերին և կոնկրետ հանձնարարականներ տվել։ Քաղաքապետի կողմից խնդիրներ դրվեց բակային տարածքները ազատել ապօրինի ցանկապատումներից, ընդհանուր առմամբ բոլոր ցանկապատերը պետք է բակային տարածքներում ազատվեն, և ցանկապատերած հատվածներում փորձենք բարեկարգման աշխատանքներ կատարենք։ Իհարկե ցանկապատումից ազատելուց հետո խաղահրապարակների քանակը էլ ավելի կմեծանա։ Այս քայլերը ևս ուղղված են երևանցիների համար հարմարավետ պայմաններ ստեղծելուն։ Այսպես կոչված բոստանային տարածքները պետք է վերանան, և ամբողջ բակը պետք է ծառայի բնակիչներին։ Պայմանը հետևյալն է. մենք գալիս ենք ստեղծելու ենք, ամեն ինչը վերականգնում, բայց այս բոստանային վիճակները հանում են։ Ես լրիվ հասկացա։ Պայմանավորվեցին։ Հա։ Կանաչապատման նոր մշակույթ ու Երևանին բնորոշ դիզայն, մայրաքաղաքի Սիզամարգերի ու կանաչ տարածքների պահպանումը բոլորիս խնդիրը պետք է լինի, դրանց խնամքը ամենօրյա քաղաքապետի պահանջն է։ Տեսեք, ինչ լավ ցիվիլ ժամանակակից քաղաքին սազող այգի, համաձայն չէ, ընդդեղել են, գնում ենք մաքրում ենք։ Մենք ձեզ գազոնակասիլկա ունենք, գազոնակասիլկա պարոն Քոթանջյանը ձեզ կտա, ջուրը ունենք։ Ջուրը նոր ունի։ Արդեն ունի։ Ահա, այս դեղին խոտը պետքա վերացնել։ Արդեն գջրենք առավոտները, իրիկունները ջրում ենք, վերում ենք, հենա նայեք ինչ լավ այդիա։ Այն ոստանները վերացնում ենք։ Վարչական շրջանների առջև դրված խնդիրները հստակ են, վերահսկողությունն ամենօրյա։ Հուսանք արդյունք դիրեն երկար սպասել չի տա, և շատ շուտով արդեն իրականություն կդառնա հարմարավետ կանաչ ու բարեկարգ մայրաքաղաք ունենալու գաղափարը։ Այս հարցում, իհարկե, Երևանի քաղաքապետն ակնկալում է նաև բոլոր երևանցիների ակտիվ մասնակցությունը։